Բարի երեկո։ Անասնաբուծությունը ներկայումս Հայաստանի գյուղատնտեսության կարևորագույն ճյուղերից է, որի զարգացումն ու խթանումը ռազմավարական նշանակություն ունի հանրապետության համար, որակյալ սննդամթերքների արտադրության և սպառման տեսանկյունից։ Մեր երկրում անասնաբուծական ճյուղերի կատարելագործումն ու ինտենսիվացումը պահանջում է մի շարք հրատապ խնդիրների լուծում, որոնցից առաջնահերթը թերևս բարձրորակ կերերի արտադրությունն ու կուտակումն է։ Արձանու տոհմային թռչնատավարախոզաբուծական բազմաճյուղ տնտեսությունը, որն այսօր հստակ հաջողություններ է արձանագրում ագրոարդյունաբերական համալիրի մի շարք ճյուղերում, այս տարի աննախադեպ բարձր ցուցանիշներ է ապահովել հողագործության ու դաշտավարության, մասնավորապես կերային մշակաբույսերի արտադրության բնագավառում։ Թռչնաանասնաբուծական համալիրը այս տարի մեր երկրի գրեթե բոլոր մարզերում արձանագրված երաշտի պայմաններում կարողացել է մշակել ու ներդնել կերարտադրության յուրահատուկ տեխնոլոգիա լավագույնս լուծելով արձանու տնտեսության տավարի ու թռչունների կերապահովության կարևորագույն խնդիրը առաջիկա տարիների համար։ Հանրապետության գյուղոլորտում իր բացառիկ ներդրումն ունեցող անձի Մարատ Ջանվելյանի այս նոր նախաձեռնությունը իսկապես նվաճում է իր տնտեսության համար և միաժամանակ արժանի ողջ բնագավառի ուշադրությանը։ Դիտենք բավականին խոսուն և բովանդակալից մի ֆիլմ, որ պատմում է գյուղատնտեսության նվաճումների մասին։ Մարատ Ջանվելյան, գործարար, որի ողջ կյանքն անցավ անընդմեջ մաքարման մեջ։ Կռիվ հայրենիքի բարօրության համար։ Պայքար ավերակներից նորովի վերածնվելու համար։ Մեր հանրապետության խոշորագույն թռչնաանասնաբուծական համալիրներից մեկը, արձանու տնտեսությունը, ներկայիս հզորության հասցնելու համար տիտանական ջանքեր պահանջվեցին։ Քանզի ժամանակին ձեռք բերված թռչնաֆաբրիկաներից երկուսն էլ և Արզենին և Արմավիրը գործող արտադրական կառույցի տեսք ու շնորհքից միանգամայն զրկված, քամված, թալանված կմախք էին հիշեցնում։ Մեկը վերածված Աբովյանի ու Բյուրեղավանի աղբանոցի, մյուսը օրեցօր քայքայվող ու մաս-մաս վաճառվող լոկ մի խղճուկ դառը հուշ էր անցյալի աշխուժության ու փառքի։ Աղբակույտների, քարերի ու աղուտների դեմ ամենօրյա կռվով քայլ առ քայլ նվաճվում էր անապատը։ Մեծ դժվարությամբ ու քրտինքով քարը դառնում էր բերքատու հող, տարեստարի ամրապնդվում, պտուղ տալիս։ Թռչնանոցը նորովի շունչ առնում, կառուցվում, վերազինվում էին անասնագոհներ, խոզանոցներ, ամայի տարածքը բարեփոխվում էր անճանաչելիորեն։ Մարատ Ջանվելյան, բարոյապես շիտակ ու ազնիվ հոգի։ Երկիրն ու ազգը կերակրող երկրի լավագույն ֆերմեր։ Ասես ողջ ազգը խորհրդանշող հավաքական մի կերպար, որն իր մեջ մարմնավորում է մեր ազգին հատուկ դիմացկուն, տոկուն, ոգին, քարից հաց քամելու ծիրքը, ոչնչից հրաշ կերտելու արվեստը։ Զարմանալի ունակություն հաղթահարելու խոչընդոտները, զարմանալի վճռականություն չընկրկելու ծագող դժվարություններից,
Արդար գործն ու արդարությունը հրահրող ըմբոստ հոգի, որ գիտե զայրանալ, երբ օտարի վատ ու խլամ ապրանքը սպառնում է մեր ժողովրդի ու հատկապես մատաղ սերնդի առողջությանը, որ գիտե ըմբոստանալ, երբ չենք օգտագործում մեր երկրին շնորհված բարիքները, թանկարժեք ալպիական արոտավայրերը, որոնք հայրենական արտադրության ամենաբարձրորակ մսամթերքի ու կաթնամթերքի ապահովման եզակի աղբյուր են։ Չենք հարգում մեր մասնագետներին ու նրանց տարիների վաստակը, ու վազում ենք ներմուծվողը գնահատելու կամ պատահական մթերքների ներմուծումը խրախուսելու։ Իր գործն իմացող քաջատեղյակ մարդ, որի անվան հետ է կապված ժամանակին հանրապետությունում մի շարք անկում ապրող ճյուղերի վերականգնումն ու զարթոնքը։ Թեև այս տնտեսությունը վերջնական տեսքի բերելու համար դեռ երկար ժամանակ է հարկավոր, այդուհանդերձ ներկայումս ծավալուն կառուցողական, շինարարական, տեխնոլոգիաների նորացման ու հզորացման աշխատանքներ են գնում Արմավիրում եւ Արձենիում։ Հավասարապես հաջող են ընթանում բոլոր արտադրական ուղղությունները։ Ընկերությունը շոշափելի ձեռքբերումներ ունի եւ թռչնաբուծության ու ձվի արտադրության, եւ մսամթերքի ու կաթնամթերքի արտադրության, եւ տավարաբուծության ու խոզաբուծության, եւ տոհմային աշխատանքների կազմակերպման բնագավառներում։ Համալիրը այսօր զբաղվում է ոչ միայն գյուղատնտեսական գրեթե բոլոր տեսակի կենդանիների բուծմամբ, այլև նոր ցեղատեսակների մտահղացմամբ ու աճեցմամբ։ Արձենու տնտեսությունը ներկայումս ունի 600,000 թև թռչուն, 400,000 ածան հավեր, լոման սպիտակ եւ կաշմիր, 300 գլուխ խոզամայր եւ 3000 գլուխ խոչկոր։ Հիմնական բուծվող ցեղատեսակներից են լանդրասը, ամերիկյան դյուրոկը, հայկական մսային կամ լիմուզին ճանաչված ցեղատեսակը, որը հայտնագործվել է այս տնտեսությունում։ Տնտեսությունը հագեցած է խոշոր եղջերավորներով 1700 գլուխ, կովկասյան գորշ ցեղի պատկանող, ինչպես նաև կովկասյան գորշ հոլշտինյան խառնացեղեր եւ կովկասյան գորշ ջերսյան խառնացեղեր։ 600 գլուխ կթուկով, որոնցից յուրաքանչյուրը օրական միջինը 16-ից 20 լիտր կաթ է տալիս։ Թեև տնտեսությունում կան անհատական կովեր, հիմնականում հոլշտինյան խառնացեղեր, որոնք օրական մինչև 40 կիլոգրամ են կթվում։ Այս տնտեսությունում կենդանիները կերակրվում են ամենաարժեքավոր կերերով։ Լավագույն արևածաղկի եւ եգիպտացորենի խառնուրդից ստացած բարձր որակի սիլոսով։ Տնտեսությունը ունի կերի խոհանոց, որտեղ լավագույն հատիկային կերերից եգիպտացորեն, սոյա, արևածաղկի շռոտ, քուսպ, պրիմիքսներ, վիտամիններ եւ այլ հանքային լրացակերերով պատրաստվում է բալանսավորված լիարժեք սննդանյութերով հագեցված կերաբաժին եւ կերակրվում տավարի ու թռչունների տարբեր սեռահասակային խմբերին։ Տնտեսությունում կովերի ծինը կատարվում է պլանավորված ըստ եռամսյակի հավասարաչափ, ինչն ապահովում է ձմեռ, ամառ կաթի լիարժեք մատակարարում եւ բնական կաթով կաթնամթերքի արտադրության կազմակերպում։ Գյուղատնտեսական այս յուրահատուկ կառույցի տարբեր ուղղություններում ներդրվել է հանրապետության մասնագիտական ներուժը, գիտության թեկնածուներ, գիտնականներ, պրոֆեսորներ, իրենց գործի երախտավորներ, որոնց աշխատանքն ու վաստակը գնահատվում է ըստաժանավույն։ Արձենու թռչնատավարախոզաբուծական տնտեսությունն այսօր լուրջ նվաճումներ արձանագրում նաև դաշտավարության ու կերային մշակաբույսերի արտադրության մեջ, ներդնելով տեխնոլոգիա, որը նորույթ է հանրապետությունում։ Կա որակյալ կեր, կա որակյալ սննդամթերք, դա աշխարհում ոչ մեկը ժխտել չունի, որ ամեն ինչ կախված է, մաքուր էկոլոգիական կաթը, միսը, ծուն, այդ բոլորը կախված են նրա կերակրման հետ։ Մեր ժողովուրդն ասում է, կովի կաթը կովի լեզվի տակ է։ Ինչ է արել Արձենին այդ ուղղության, այս իր գոյության 10 տարիների ընթացքում։ Իհարկե, ինչպես շինությունները, ինչպես մեր բոլոր երկու ֆաբրիկաները Արձենին կնելա ավիրված թալանված վիճակում, այդպես էլ նրա տարածքում հողատարածքները եղել են Արձենիում քարքարոտ, ամայի, ժայռոտ հողակտորներ, ոչ պիտանի հողօգտագործման համար, այդպիսին է ունեցել, բայց մարդ արարածը միշտ էլ եղել է, մտածել է,
մանավանդ այն փոքր լեռնային երկիր, ինչպիսին Հայաստանը, որտեղ բերի հողերը շատ քիչ են, մենք սկսել ենք աշխատել այդ հողակտորների հետ, քայլ առ քայլ։ Տարին տարի վրա, որ ամեն տարի 1 հեկտար, 2 հեկտար, 3 հեկտար թռչնախպով, կոմաղբով, այսինքն օրգանական պարարտանյութով, որովհետև քիմիական պարարտանյութը հասկացողությունը արզնի համար գոյություն չունի, եթե էկոլոգիական մաքուր կերես ուզում արտադրես, ապա քիմիան ինչպես կերերի մեջ մտցնելու հորմոններ եւ այլ, այնպես էլ պարարտացնել դաշտերը դա բացառված է։ Այդ իսկ տարիների ընթացքում կարողացել ենք արզնում 20 հեկտար հող դարձնել այդ քարքարոտ, ժայռոտ հողակտորներից, որի վրա ցանվում է եգիպտացորեն եւ արվույթ։ Արմավիրում, երբ արմավիրը մենք սեփականաշնորհել ենք, 140 հեկտար աղակալած հողեր են եղել, որոնք պիտանի չեն եղել հետագա օգտագործման համար։ Վերջին 15 տարիներին ձեռք չեր տվել այդ հողակտորները եւ Արարատյան դաշտում արմավիրի այդ հատվածում, որտեղ մեր թշնաֆաբրիկան է, լավագույն կտոր հողերները սեփականաշնորհվել են, մնացել էր այն, որը պիտանի չէր։ Եվ ահա 3-4 տարի անընդհատ այդ հողակտորների վրա մենք սկսել ենք թռչնախպով եւ կոմաղբով հզոր պարարտացում։ Եվ հիմա դուք ականատեսը, մենք բոլորս ականատեսն ենք լինում, թե ինչպիսի հրաշալի ռեկորդային եգիպտացորեն արևածաղկի հետ միասին բիրք է այդտեղ աճեցվում։ Եվ հանրապետությունում առաջին անգամ արզնին փորձեց եգիպտացորենի եւ արևածաղկի խառը ցանքատարածությունը։ Ինչու՞, որովհետեւ արևածաղկի սիլոսացումը, արևածաղիկը հենց ինքը իրան մեջ բարձր սպիտակուցներ, մինչև 40% պրոտեին է պարունակում։ Իսկ եգիպտացորենը էներգիայի հզոր աղբյուր է, բացի դա երկուսն էլ օժտված են հզոր ամինոթթուներով եւ վիտամիններով։ Մշակովի կերաբույսերի համար կիրառվել է նորագույն տեխնոլոգիա, ինչպես մշակաբույսերի սերմնացուների, հողի պարարտացման, վարման եւ մշակման, այնպես էլ աճեցման ժամանակ ոռոգման ճիշտ համակարգի կիրառման հարցերում։ Մեր հանրապետությունում առաջին անգամ այս տնտեսությունում որպես սիլոսային կուլտուրա մշակվել է եգիպտացորեն եւ արևածաղիկ խառը իրար հաջորդող շարքային ցանքերով։ Այստեղ ավանդաբար մշակվում է նաև արվույթը, որը օգտագործվում է ինչպես կանաչ վիճակում, այլև կուտակվում է տնտեսության կենդանիների գերաբաժնի համալրման նպատակով։ Եթե տնտեսությունը չի կարող հավաքել, չունի գերարտադրություն, միայն գնովի գերորով չի կարող ապահովել լիարժեք բալանսավորված գերաբաժինները, ապա այդ տնտեսությունում տոհմասելեկցիոն աշխատանքները չեն կարող լինել արդյունավետ։ Տոհմասելեկցիոն աշխատանքները լինում են արդյունավետ այն դեպքում, երբ աճեցման խնդիրները դրված են բարձր հիմքերի վրա, իսկ կենդանիների աճեցման խնդիրները, նրանց փուլային աճեցումը պայմանավորված է լիարժեք կերակրումով, որը արզնու տոհմաբուծարանի ամենակարևոր հաջողություններից մեկն է եւ որի համար ես որպես գիտնական իմ խորին շնորհակալություն եմ հայտնում այդ տնտեսության մասնագետներին։ Իսկ կենդանիների բարձր նորմավորված գերագրումը հիմնականն է լիարժեք, բարձր արժեք օրգանական սննդամթերքների արտադրությանը։ Հետևաբար ես կոչ եմ անում մեր երեխա ունեցող, փոքր երեխա ունեցող բոլոր մայրերին օգտվել արզնու տավարաբուծության արտադրանքից։ Ինչու՞ չէ նաև թռչնաբուծության։ Ես ինքս օգտագործել եմ այն ժամանակ, երբ խոսքը գնում էր թռչունի գրիպի մասին, ամեն օր օգտագործել էին իմ ընտանիքը թռչունի ձվերը, որովհետև ես գիտեմ, երբ կենդանիները թռչունները գերագրվում են լիարժեք, իսկ նրանց գերագրման համար օգտագործվել է եգիպտացորեն, օգտագործել է սոյա, օգտագործվել է շրոտ, օգտագործվել է ձետ, օգտագործվել է արվույթ, կանանչ արվույթ իհարկե, օգտագործվել է պրեմիքսներ, համապատասխան ամինոթթուներ, այսինքն մթերքը, ձուն եւ կաթը արտադրվում է
օրգանապես մաքուր գերերից։ Սա շատ կարևոր խնդիր է, որ մենք պետք է ներդնենք մեր բոլոր տնտեսություններում լիարժեք սննդամթերքներ արտադրելու համար։ Արձանին այսպիսով համալիրային տիպի բազմաճյուղ տոհմային տնտեսություն է, որն առաջնորդվում է արդյունաբերական հիմունքներով։ Տնտեսությունում, ինչպես նշեցինք, բարձր հիմքերի վրա են դրված թռչնաբուծության, տավարաբուծության, խոզաբուծության, դրանց զուգահեռ նաև դաշտավարության ու կերի արտադրության, մսամթերքի, ձվի ու կատնամթերքի արտադրության ուղղությունները։ Համալիրը հագեցած է համապատասխան գյուղատնտեսական գործիքներով ու սարքավորումներով, գյուղատնտեսական վարման սեփական տեխնիկական միջոցներով, խոտ հավաքող, սիլոսացնող, տուկավորող կամ հակավորող մեքենաներով։ Զգալի տեղ են զբաղեցնում մշակովի հողային տարածքները, որոնք հիմք են հանդիսանում որակյալ ու կայուն կերի բազայի արտադրության համար։ Հողագործության համար անպետք ու աղակալած հողերը թռչնաղբով ու գոմաղբով տարիների ընթացքում ենթարկվելով հզոր պարարտացման այսօր խոստումնալից արդյունքներ են արձանագրում։ Արմավիրի տնտեսության տարածքում արկա շուրջ 120 հեկտար առվույտի ցանքատարածությունները ներկայումս 100%-ով ապահովում են իր իսկ տնտեսության կանաչ խոտի զանգվածի պահանջարկը թռչնաբուծության, խոզաբուծության եւ անասնապահության մեջ։ Առվույտը բավականին թանկարժեք կերային կուլտուրա է։ Ընդհանրապես այն ամենահարուստ, ծննդարար եւ էկոլոգիապես մաքուր կերն է համարվում աշխարհում։ Առվույտը հանդիսանում է համաշխարհային անասնապահության կերի ամենասրնդարար աղբյուրը։ Արձանին միակ տնտեսությունն է, որը թռչունների կերաբաժնում թարմ առվույտ է օգտագործում, ինչով էլ պայմանավորվում է արձանի ապրանքանիշը կրող ձվի որակն ու դեղն ու ցանկալի դեղին գույնը։ Այս տարի ընկերությունը կուտակել է շուրջ 1400 տոննա առվույտի զանգված եւ հակավորել 70,000 տուկ։ Սրանք Հայաստանի ներկայիս պայմանների համար ռեկորդային ցուցանիշներ են։ Արձանու տնտեսությունում հրաշալի կեր է կուտակվել նաև 60 հեկտար տարածության վրա 3 մետր բարձրությամբ սփռված եգիպտացորենի եւ արևածաղկի խառը ցանկատարածություններից։ Արձանին առաջինն է գյուղատնտեսության բնագավառում կիրառում այս փորձը եւ արձանագրում աննախադեպ բարձր բերքատվություն այս տարվա երաշտի պայմաններում կուտակելով 2 տարվա կերի պաշար։ Հայտնի է, որ կատնամոմային շրջանում դեռ չհասունացած արևածաղիկը սիլոսացվում է եւ այս որակյալ սիլոսի կերակրմամբ կենթանում ստացվում է ամենաարժեքավոր էկոլոգիական կաթը։ Տնտեսության առանձին հողատարածքներ հատկացվել են նաև քերի բանջարաբոստանային կուլտուրաների մշակման համար։ Ձմերուկ, լոլիկ, սմբուկ, հիմնվել է նաև ջերմոցային տնտեսություն։ Անկույզի եւ մի շարք այլ բերքատու ծառեր են տնկվել։ Նախկին անպետք հողից չտեսնված բերք է ստացվել, ջանքն ու քրտինքը օժնվել, արդյունք են տվել։ Այն էլ ինչ արդյունք։ Արձանին պահպանել եւ ընդարձակել է վարձակալած հողատարածքի անտառը։ Ամայի հողի վրա տնկվել են վայրի ծառեր, որոնք եւս ժամանակի ընթացքում վերածվել են մեկ այլ գողտրիկ անտառի։ Տնտեսությունում կարևոր խնդիր է համարվում կերերի կուտակման տեխնոլոգիայի պահպանումը, որը բավականին աշխատատար ընթացք է։ Եգիպտացորենի եւ արևածաղկի մասան հնձվելուց եւ մանրացվելուց հետո անմիջապես տեղափոխվում է արձանի տարածք եւ լցվում սիլոսահորը, որտեղ դասավորվում է հատուկ շերտերով։ Այնուհետև կատարվում է մամլում թրթուրավոր ծանր տրակտորների օգնությամբ։ Քանի որ հայտնի է, որ կատնամոմային հասունացման շրջանում հնձված եգիպտացորենն ու արևածաղիկը հանդիսանում են լավագույն մասսա։ Լավ մամլելու դեպքում մասսայից օդը դուրս է գալիս եւ հասունացման ընթացքում տեղի ունենում կատնամոմային խմորում, որը որակյալ սիլոսի ամենահիմնական պայմանն է։ Անցյալ տարվա սիլոսի pH-ը կազմել է 4-ից 4.2% եւ կենդանիները բավականին ախորժակով են այդ մասսան կերել։ Առվույտի կանաչ զանգվածը հնձվում է, չորացվում եւ 17% խոնավությամբ հակավորվում, դեզավորվում է։ Արձանի հիմնական լոզունգը կայանում է նրանում. էկոլոգիական մաքուր սնունդ սննդամթերք ստանալ։ Այն մենք եկեք ուշադիր նայենք, ինչով է կերակրում։ Հանրապետությունում միակ տնտեսությունն է, որ ուղիղ թարմ առույտը մտցնում ենք մենք հավերի կերաբաժնի մեջ։ Միանգամից թարմ։
ու մեծ քանակությամբ, որպեսզի ցուն նմանվի տնական այն հավն, ինչ որ դրսում բնական նա օգտագործում է, մոտենում ենք դրան, ցիվիլիզացիա հասկացողությունը Ջանվելյանը չունի, սննդի մեջ ցիվիլիզացիան, սննդամթերքի արտադրության պրոգրեսը 100%-անոց մարդու օրգանիզմի վնաս պատճառով է։ Հնարավոր չի, եթե այդ կովի ֆիզիոլոգիական հատկանիշները բնականում տրված է, որ այդ կովը մաքսիմալ կարող է տալ 4000 լիտր կաթ, 5000 լիտր կաթ, ռեկորդակիրները բնական ճանապարհով։ Ուրեմն մնացած արհեստական ճանապարհով դա անցնում է կաթի մսի մեջ եւ քայքայում մարդու օրգանիզմը։ Ասում են շատերը, թե Ջանվելյանը քարե դարի մարդ է, հա, քարե դարի մարդ եմ սննդի ուղղությամբ։ Եվ ոչ թե Ջանվելյանն է, այլ ամբողջ աշխարհը։ Բոլոր նրանք հարուստները ոչ մեկը չի գնում պատահական այդ քիմիական, եսիմ հորմոնալ չէ, մանենքալի տեսնում են էկոլոգիական, գնում ես Ֆրանսիա գրած է բիո, այսինքն էկոլոգիական մաքուր։ Միսը տրված է միտեղ $15, միտեղ $5, այսինքն $15 տամաքուր էկոլոգիական բնական սարերում, խոտի, արևածաղկի, Եգիպտ, այսինքն մաքուր աճեցված բնական սննդամթերքն է։ Եվ արզնի համար ամեն ինչ խորթ է լինելու։ Կամ բնականը, իսկականը, տեղականը կամ ոչ։ Մենք չենք արտադրի հորմոնալ, այն մյուս, որոնք մարդու առողջության քայքայ։ Այդ իսկ պատճառով մենք ամբողջ մեր ուշադրությունը հիմա կենտրոնացել ենք սեփական կերարտադրության վրա։ Ամռան անասունները կտնվեն գեղամալերներում, այդ ծաղկուն սարերում, այնքան ինչքան կարելի էր, սարերից իջնելուց հետո թող ժողովուրդը նայ տեսնի, թե մենք ինչով ենք կերակրում դրանց։ Գյուղատնտեսական այս հզոր կառույցի Արզենու տնտեսության կիրառած հաջող փորձն ու հերթական ձեռքբերումն այսօր ապացուցում է, որ կերային մշակաբույսերի, սիլոսային կուլտուրաների ցանքատարածությունների ներդրմամբ Հայաստանում կարելի է ստեղծել նաև սեփական հզոր կերարտադրություն։ Մենք կբավարարենք մեր երկրի պահանջարկը, մտածում են Ջանվելյանի նմանները։ Իրենց գործն ու նպատակն ուղղելով այս նվիրական մտադրության իրագործմանը եւ համանման նպատակներով ու մտածելակերպով առաջնորդվող անձանց ու ուժերի միավորմամբ է, որ Հայաստանը պիտի զարթոնք ապրի, դառնա գյուղատնտեսական հզոր ու կայացած երկիր։ Մեր գործն արդար է, Արզնի։ Երկրի գյուղատնտեսության իրական պատկերը հայելու պես արտացոլում են ոլորտի տարբեր ճյուղերում գործունեություն ծավալող ընկերությունները։ Անասնաբուծության բնագավառում իր արտադրական մի շարք ուղղություններում ձեռք բերած ակնհայտ հաջողություններով, թռչնաբուծության, տավարաբուծության, խոզաբուծության, այսօր արդեն նաև դաշտավարության եւ մշակովի կերերի արտադրության բնագավառներում ունեցած անփոխարինելի դերով ու նշանակությամբ, ներդրած նորամուծություններով, կատարած կարևոր աշխատանքով ու նախաձեռնություններով, ինչպիսին տոհմային գործի ու նպատակադիր սելեկցիայի կազմակերպումն է, ի վերջո հայրենական արտադրության բարձրորակ էկոլոգիապես մաքուր անասնապահական մթերքների թողարկմամբ Արզենու տոհմային տնտեսությունը յուրովի է արտացոլում Հայաստանի գյուղատնտեսության վերոհիշյալ ճյուղերի ներկա իրավիճակը։ Մարատ Գեղամի Ջանվելյանի ստեղծած տնտեսությունը, որ կայացել է անցած շուրջ 10 տարիների հետևողական պայքարի, աշխատասիրության ու համառ նվիրվածության շնորհիվ, այսօր կարող է օրինակ հանդիսանալ հանրապետության ինչպես դեռ նոր ձևավորվող, այնպես էլ զարգացող ֆերմերային տնտեսությունների համար, որոնք անասնապահության վարման մեթոդների, տնտեսությունում կիրառվող տեխնոլոգիաների յուրացման առումով շատ բանն են քաղելու այս հսկա համալիրից, որի ձեռքբերումներին պարբերաբար կանդրադառնանք եւ առանձին թողարկումներով կներկայացնենք Արզենու տնտեսության տարբեր ուղղությունների նվաճումները։
Հասցեն Հայաստանն էր եթերում, երկրի տնտեսական աշխուժությունը ներկայացնող հաղորդաշար, որ եթերում է արդեն 5 տարի, կհանդիպենք։ Դուք արդեն թևակողել եք զարգացման և կայացման մի այնպիսի փուլ, որտեղ կարող եք համարձակորեն ներկայացնել ձեր նվաճումները, խնդրեմ, դիմեք մեզ։ Եվ սակայն հիշեք, Հասցեն Հայաստանը երբևէ չի գովերքում պատահական որևէ ապրանք կամ ծառայություն։ Հասցեն Հայաստանի համար բավականին թանկ է հեռուստադիտողի վստահությունը։ Կանդրադառնանք մեր տնտեսության զարգացող ճյուղերին, ներմուծումներին ու արտահանումներին, առաջընթացին ու նորույթներին։ Հետևեք Հայաստանում գործող կայացած լավագույն ընկերությունների մասին պատմող ֆիլմերին ու տեսանյութերին։ Կայացած ձեռնարկություններ, կայացած հաղորդաշար, Հասցեն Հայաստան։